Պարոն Պապոյան, երեկ Նիկոլ Փաշինյանը բավականին հետաքրքիր հայտարարություն արեց թիրքով անցնող այդ երկաթուղու հետ կապված և ասաց, որ ուղիղ տեքստով, որ Հայաստանը մտադիր է կոնսոցիոն կառավարումը տալ մեկ այլ երկրի, որը լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի և Հայաստանի հետ։ Արդյոք կա Ռուսաստանից որոշակի արձագանք այս առումով, արդյոք ռուսական կողմի հետ, կներեք, որևէ քննարկում եղել է այս հարցի հետ կապված և այդ երրորդ երկրի հետ կապված այդ երկիրը, որը երկուսի հետ լավ հարաբերություններ ունի, ում մասին է խոսքը, կան այդ շրջանակներ երկրների։ Աշխարհում կան երկրներ, որոնք որ շատ լավ հարաբերություններ ունեն և Միացյալ Նահանգների հետ, և Հայաստանի հետ, և Ռուսաստանի հետ, երկրներ նույնիսկ կան, և իմ տպավորությամբ նաև փող էլ ունեն։ Եվ շատ լավ կլինի, ես այդ մեխանիզմի մասին է վարչապետը խոսել, այստեղ խնդիրը ուրիշ տեղ է։ Խնդիրը նրանում է, որ մեզ պետք է, որպեսզի այդ, այսինքն սա Ռուսաստանի դեմ չէ, սա Հայաստանի համար է։ Եթե Ռուսաստանը կարողանա այդ ներդրումները անել և Ռուսաստանը կարողանա սպասարկել, ռուսական կողմը կարողանա սպասարկել այդ համակարգը, որ Հայաստանի միջով այդ բեռները անցնեն և մենք դրանից քաղաքական և տնտեսական անվտանգային օգուտներ ունենանք, մենք պրոբլեմ չունենք։ Խնդիրը նրանում է, որ դուք գիտեք աշխարհաքաղաքական դասավորվածությունները այնպիսին են։ Այսինքն մենք չենք կարող ասել, դե եկեք օրինակ այս երկրի համար մեր շահերը ենթադրենք զոհենք։ Չենք կարող ասել։ Ցանկացած պարագայում, երբ որ դրվի Հայաստանի և ԱՄՆ-ի շահ, մենք Հայաստանի շահն ենք պաշտպանելու։ Դրվի Հայաստանի, Ռուսաստանի շահ, Հայաստանի շահն ենք պաշտպանելու։ Հայաստան, ԵՄ, Հայաստան, Չինաստան, Հայաստան, Իրան, բոլորին շատ սիրում ենք, բոլորի նկատմամբ հարգանք ունենք, բայց ցանկացած պարագայում, երբ որ դրվի մի նժարի վրա Հայաստանի ու որևէ բարեկամ, գործընկեր, ռազմավարական դաշնակից, մենք մեր շահն ենք բնականաբար առաջնահերթ համարելու։ Այնտեղ, որտեղ մեր և իրանց շահերը կհամընկնեն կամ նույնական կլինեն, շատ ուրախ կլինենք նաև մի բան անենք, որը նաև իրենց շահերից կբխի։ Այսինքն, այստեղ ևս որևէ մեծ հաշվով տեղ խնդիր ես չեմ տեսնում։ Այսինքն, էլի համարում ենք նորմալ, սա է ամբողջ խնդիրը։ Արձագանք կա ռուսական կողմից այս առումով, քննարկում եղել է, որ երկաթգծի կոնսոցիոն կառավարումը կարող է Դե որոշակի արձագանքներ դուք մամուլում նաև վերջին օրերին տեսնում եք, ինչ որ տրամաբանությամբ կա, էլի եմ կրկնում, ուրախ կլինենք, մեր համար շատ կարևոր է, որպեսզի բեռը այդպես գա, մտնի Ադրբեջանից Հայաստան, հետո նորից Ադրբեջան, հետո նորից Հայաստան, հետո գնա Թուրքիա։ Մեր համար դա շատ, որտեվ դա Հայաստանի Հանրապետության շահն է պահանջում, ժողովուրդ ջան։ Եվ դրա հանելու համար, եթե պետք է բանակցենք այս երկրի հետ, այն երկրի հետ, այս մեկին խնդրենք, այսպես առաջարկենք և այլն, այդ պիտի մենք փորձենք անենք։ Սա է։ Մենք չենք կարող ասել։ Հասկանում, եթե Ռուսաստանը լիարժեքորեն կարողանա ապահովել այդ երթուղու երկաթգծի աշխատանքը, մենք պատրաստ ենք թողնել դա ռուսական կողմին։ Ես կարծում եմ, որ սա, ես այսպես եմ ձևակերպում խնդիրը, սա որևէ կերպ մեր կողմից որևէ երկրի դեմ ուղղված քայլ չէ։ Սա հակառուսական, հակաիրանական, հակաամերիկյան, հակա որևէ հակա բան չկա։ Սա պրոհայկական է, և եթե այդ պրոհայկականության մեջ մեր շահը կապահովվի, մեր համար որևէ տարբերություն չկա, բայց այսօր տեսնում ենք, ցավոք սրտի, իրավիճակն այնպիսին է, որ մեր որոշ գործընկերներ կամ մեր գործընկերների մի մասը իրար հետ չեն կարողանում լեզու գտնել։ Հիմա դրա արդյունքում մենք էլ պիտի փորձենք մեր խնդիրները ինչ-որ կերպ լուծենք։